այն եզակի պահերին, երբ հանում եք ձեր դիմակը եւ փորձում եք շունչ քաշել, կարող եք այս թոները հանել ձեր պայուսակից, փչել, ինչպես ես արեցի, եւ զովանալ, թարմանալ ու թույլ տալ մաշկին շնչել։ Արոնալաբում այսօր պատրաստելու ենք տարվա շոկ եղանակին մաշկը խոնավեցնող, թարմացնող եւ տոնուսավորող թոներ։ Իդեպ այս թարմացնող թոների միջոցով մենք կարող ենք նաեւ չեզոքացնել մեր մաշկի համար ոչ սիրելի այս դիմակների բացասական աստեցությունը, այնպես որ բոլոր այն անելանելի իրավիճակներում, երբ դիմակից արդեն շնչահեղ ձեք լինում եւ ձեր մաշկը թարմության կարիք ունի, կարող եք սեփական ձեռքերով պատրաստել այս թոները և կիրառել։ Իդեպ դրա համար շատ բան հարկավոր չէ։ Ավելին, տոների բոլոր բաղադրիչները դուք կարող են գտնել հենց ձեր խոհանոցում։ Մի մասը ձեր սառնարանում է, մի մասը համապատասխան դարակներում։ Բայց ինձ սկսելը նախարաչարկում եմ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, որպեսզի այսուհետ համատեղ ուժերով եւ որ շատ կարեւոր է ձեռքի տակ եղած բարձ միջոցներով կարողանանք առողջացնել մեր կենսակերպը։ Թոների պատրաստման համար մեզ անհրաժեշտ է 1 վարունգ, 10 թեյի գտալ սպիտակ բրինձ, 1 գրպանիկ կանաչ թեյ, 1 թեյի գտալ գլիցերին եւ 2 բաժակ եռացրած ջուր։ Նախ թերմում ենք կանաչ թեյը, վրան ավելացնում ենք բրինձը, որպեսզի կարողանանք ստանալ 2-ը 1-ում՝ թեյ եւ բրինձաջուր։ Լցնում ենք եւ սպասում 15 րոպե։ Ավելի ճիշտ ոչ թե սպասում ենք, այլ այդ ընթացքում փորձում ենք ստանալ վարունգի հյութ։ Նախ ստանում ենք վարունգի հյուս, այնուհետև փորձում ենք քամիչով անցկացնել, ավելացնում ենք 1 թեյի գտալ գլիցերին, որն այս դեպքում մեր թոների համար ունի կրկնակի ազդեցություն։ Առաջին թարմացնում է մաշկը, երկրորդ երկարացնում է մեր թոների սառնարանային կյանքը։ Այսինքն գլիցերինի առկայության դեպքում մեր թոները սառնարանում կարող ենք մի փոքր ավելի երկար պահել։ Բրինձականաչաթեաջուրը պատրաստելուց հետո թողնում ենք որպեսզի այն սառչի, այնուհետև ավելացնում ենք մեր վարունգի հյութը։ Դրանից հետո մի լավ խառնում ենք, որպեսզի դառնան մեկ ամբողջություն եւ հանդես գան արդեն թարմացնող թոների տեսքով։ Եվ փորձում ենք լցնել համապատասխան տարայի մեջ։ Այն կարելի է պահել սառնարանում ու օգտագործել լցնելով բամբակի վրա։ Ինչպես նաև կարելի է լցնել այսպիսի տարայի մեջ, որն ունի համապատասխան ցողիչ, ինչը շատ ավելի հեշտ է կիրառման առումով եւ ավելի թարմացնող ու մի տեսակ ամառային։ Նման տարան եւս ցանկալի է պահել սառնարանում եւ դուրս գալուց առաջ պարզապես դնել պայուսակի մեջ։ Ու այն ընթացքում, երբ հնարավորություն ենք ունենում հանելու այս դիմակը եւ շունչ քաշելու, նաեւ կիրառում ենք այս թոները։ Հիմա խոսենք թոների հրաշք ազդեցության մասին։ Ինչպես արդեն տեսակ պատրաստման ընթացքում, այստեղ կա վարունգ, բրինձ, կանաչ թեյ եւ գլիցերին։ Յուտարած չեմ լինի, եթե ասեմ, որ բրինձաջուրը չինացիների հայտնագործությունն է։ Արևելքում բրինձը համարվում է կյանքը երկարացնող մթերք։ Մեր մաշկը սիրում է բրինձաջուր։ Չինացի, ճապոնացի, կորեացի կանեկ հաստատ կփաստեն դա։ Բրինձը հարուստ է վիտամիններով, հանքանյութերով, ամինաթթուներով, այն ունի արտահայտված հակաբորբոքային ազդեցություն։ Բրինձաջուրը թագուհի է նաև հակատարիքային խնամքի մեջ։ Այն կարողանում է հարթեցնել կնճիռները։ Մյուս բաղադրիչը վարունգն է, որն ինչպես արդեն ասացի, ունի բացառիկ երիտասարդացնող հատկություն։ Իդեպ վարունգում առկա B5 վիտամինը մեկ ընդ միշտ ձեզ կարող է ազատել մանր եւ անցանկալի կնճիռներից։ Այն թարմացնում է, այն զովացնում է, այն խոնավեցնում է, մի խոսքով վարունգն ուղղակի անփոխարինելի է մեր մաշկի համար։ Թոներո մարկա երրորդ բաղադրիչը կանաչ թեյն է, ճապոնացի եւ չինացի կանեկ հաճախ են իրենց մաշկը խոնավեցնում կանաչ թեյով։ Կանաչ թեյը, ինչպես գիտեք, հրաշալի միջոց է նաև աչքերի այտուցն ու հոգնածությունը հանելու համար։ Այս թոները բացի ձեզ հետ վերցնելուց եւ շոկ եղանակին դիմակը հանելուց անմիջապես հետո մաշկը թարմացնելուց կարող եք կիրառել նաև առավոտյան։ Լվացվելուց հետո փչում եք այս թոները, թարմացնում եք մաշկը ու դրանից հետո արդեն կիրառում եք ձեր սիրելի խնամքի միջոցը, որը կարող է լինել քսուկի տեսքով, գելի կամ յուղի։ Եթե ձեզ դուր եկավ այս ձևաչափը, ապա եւս մեկ անգամ առաջարկում եմ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։ Հաջորդ անգամ խոսելու ենք աչքերի տակ եղած մկությունից, պարկերից, կապտուկներից, այն ամենից, ինչը մենք փորձում ենք կոծկել ու ոչ միշտ է որ լավ է ստացվում։ Սիրելիներս, հավատացնում եմ ձեզ, որ կոծկելու փոխարեն կարող ենք պարզապես խնամել մեր աչքի տակի նուրբ մաշկը եւ դրական արդյունք դիտեն սպասել չի տա։